Մեր այսօրվա հոգևոր խորհրդատվությունը արդեն ունենան մյուս բաժիններն էլ, եթե ժամանակ մնաց գարտալ, պիտի խոսեմ Հիսուսի հարության թեպքը, որ Հովհաննեսի ավետարանի 20-րդ գլխում մեջ Հովհաննես առաքյալ քերեցիկ ոչով Հիսուսի հարությունը ներկայացած է եւ վերջին խոսքը, որպեսզի մարդիկ լսեն, տեսնեն եւ հավատան, թե Քրիստոս ինքն է Փրկիչը, Աստվածորդին, աշխարհի մեղած մարդոց մեղքերով եւ քավող Աստվածը, որպեսզի մարդիկ ոչ միայն լսածը լան, այլ տեսած աչքով, ցերքով շոշափած հարուցյալ դերը եւ հավատան։ Մենք անցյալ սեդուցիան սպահում մենք տեսանք Հիսուսի չարչանքները, խաչելությունը, իր թաղումը վերջին անգամ, թե ինչպես արեմաթացի եւ Նիկոդեմոս խաչելուցին բադանքեցին, նախ լվացին, մաքրեցին Հիսուսի մարմինը, 30 կիլո հաշվող զմուսով եւ գնդրուգով անշահոտ յուղերով մարմինը օձեցին, որ թիմանա, եւ քանի օր շաբաթ պիտի լար, որ պատկիշեր էր եւ շաբաթ, որ անգայելի էր այդ օրը աշխատի, սուրբ օր էր, եւ ճիշտ այդ ոչխարներու քանուներու զենման մորթվելու ժամանակ Քրիստոս խաչի վրա ծողվեցավ աշխարհի մարդոս մեղքերուն համար որպես անարակ քարնուկ, հիմա Հովսեփ բարեմաթացին եւ Նիկոդեմոս, որ քախնի Հիսուսի աշակերտած էին, քրիստոնյաներու վախեն, մեծամեծներու վախեն, քանի անոնք հրեա այդ Սինհեդրոնի ժողովարանի թագաններեն էին կամ օրվա իշխանական խումբի մասը գասպեն, բայց անոնց աչքին, անոնց առջև իրենց հավատքը չէին գնալ արդայադել հանդեպ Հիսուսի, քախնի եկած էին եւ քախնի Հիսուսի հետեված եւ հավատացած էին Քրիստոսի աստվածության։ Անոնք քացին եւ Պիլատոսը Հիսուսի մարմինը խնդրեցին, եւ Պիլատոսը ասաց, այսքան շուտ Հիսուս մերա չեր թագավորը, որովհետեւ գբադահեր որ օրեր մնային խաչվածները Քոխկոթայի բարձունքին եւ արևի գիզիչ արևին տակ, արյունակամ գլային, արյունակամ եւ ոչ ոք գամարցագեր խաչեն իջեցնել կամ թաղել, քանի ավազակներ էին, մարդասպան ոչակոր դեկ չեր անոնց քերեզմանները դեղ ունենային իրենց սուրբ վայրերում մեջ, իրենց քերեզմանատուներում մեջ, դեկ չեր այդ ավազակներում հիշատակը դեղ ունենար, եւ քշադիշ քազաններ եւ քշադիշ անկրները եւ թրջունները բուքային եւ ուրեմն գյուղացարեին կամ գուդեին այդ մերելի մերած անցերու մամիները եւ ուրեմն ոսկրները գտափեին եւ այնտեղ ոչ վեր քողկոթա մենք աբակայմի տեսա ու 300 տարի վերջ 400 տարի վերջ Կոստանդիանոսի մայրը հեղինե գույս բիդիկա, հեղինե թակույ բիդիկա, եւ այդ Քոխկոթայի աղբերու մեջ են, ծորի մեջ են, բիդի փնտրե Հիսուսի խաչապայդը, այնտեղ գտապեին ուրեմ քերանները, փայդերը, գոջղերը, խաչի մնացորդները, եւ նույնիսկ ուրեմն այնտեղ մեր պիտեստան նաեւ քանգի նկար, հաջախ պատկերներու մեջ քանգը գա, գսի որ նաեւ աթամ այնտեղ թաղված էր, բայց պարզապես այնտեղ գարապնադեր, այսինքն մահվանելու մահվան վերջին ուրեմն գայքն էր։ Ուրեմն Հովսեփ բարեմաթացին եւ Նիկոդեմոս իջեցուցին Հիսուսի մարմինը, ընկերակցությամբ Հիսուսի մամային մորը, Մարիամ Մագդալենացին, Գեորգային եւ մյուս Մարիամին, Հովաննային, եւ լվալե մաքրելի այդ մարմինը զմուսով, գնդրուգով, անուշալ փուրով յուղերով օծեցին, մաքուր սավաններու մեջ գտավի մեջ փակեցին ըստ սովորության եւ դարին քերեզման, որպեսզի խաչապատին վրա շուտ մեռնեին, շուտ սպանվեին բոժակոզները,
Բետքեր շուտ բետքեր հաշոտ օրը չեղած բետքեր անոնց ոտքերը կտրեին կամ եր ձունգերուն չիղերը կտրեին ովես արյունը ավելի առատ խոսելով արյունակամ ավելի շուտը լար եվ հաշոտ օրվա քոր չմնար հաշոտ օր չստիպեին եթե գային որ ուսեին մարմինը դանիլ ինչպես ասպարակային հոսեպ եվ մարյամ եվ նիկոդեմոս ուզեցին մարմինը անոնք մեկը չունեին որ կային առնեն մարմինը այս Հիսուսի ոտքերը չգտրեցին ձունգերը եւ որ եկան նայցան արդեն Հիսուս արդեն իր հոգին ավանդած է անց անգամ ասի որ Հիսուս վերջին խոսքը ասավ ամեն ինչ ով հայր վերջացավ կատարվեցավ այն նպատակավ այն իմաստով ինչիամա որ աշխարհ ինձ իղերգացեիր ամեն ինչ կատարվեցավ կատարեցի ամեն ինչը ինչ որ նախապես կանխագուշակված էր մարգենելու կողմը նույնիսկ իր մահը նույնիսկ իր ոսկոները գտրվելու կամ ոտքը գտրվելու չգտրվելու հարցը իր հագուստները փաշնվելու չփաշնվելու հարցը ճուղի փողարեն կացած դառու հարցը ամփոփը սուրբ գրքի մեջ սամոստելու մեջ մարգարեաս եւ մարգենելու քրուչանս մեջ արդեն սկիզբենս վազեր այսպես դիդլա նույնիսկ վերջին փարլորը սավ հայր հիմա ամեն ինչ կատարվեցավ կատարեցին ինչ որ ասած էր եկա մարդոս քրուչան համար այս էլ միակ ելքը ճամփան մարդիկը փրկելու համար բայց այսօր ամեն ինչ չվերջացավ երկրավոր յանքն էր երկրավոր ֆիզիկական մարդոս աչքեր միանանիկա դեսավ բայց անգետ մի պատահեր ամենամեծ հրաշքը հարության հրաշքը Հիսուսի որ եկան զինվորները Եվ ըստուքեցին որ մահացած է ավելի ըստուք եւ ավելի քիտնալու համար որ իսկապես մահացած է քեղարթով անոր գողը խոցեցին եւ արյուն եւ ջուր դուրս եկավ ուրեմն Հիսուս ծարավ անոթի դարաբար չարչարված արյունակամ վիճակի մեջ շնչասպար եղած չգնալ շունչ անել քանի արյունը ջուրի վերածված կամ ջեմակ արյունը ավելի ծանրացած թոքերուն վրա գծին շեին սիրտ եւ թույժվարությամ անիկա շուտով մահացավ ավելի չգծավ երկար չմանալ եւ որ զինվորը քարտով խրեց ջեղկեց անոր գողը ջուր եւ արյուն դուրս եկավ ջուրը գխորտանշե մղրդությունը մեր ինչպես եկերասին ավազան ունի եկեղեցին մեր ոգևոր մայրն է իր սրդեն մենք գծնինք Եգեսոս սրդեն հոգիի մեջ են մենք Հիսուսի գծնի կովես նոր առածներ այդ հոգևոր ճյուղը որ Հիսուսի գողեն դուրս եկավ հոգևոր մկրտությունը մեր եւ գարմիր արյունը խորտանշե հաղորդությունը հաղորդության խորուրդը քինին իր արյունը որ հավատացյալներ ամեն բادرակի կգնան այդ մասնագից բլալիով ստանալու հաղորդություն Եվ նոր փորված, պատրաստված քեզմանի մեջ ծրին Հիսուսի մարմինը։ Եվ ըդ Մատթեոս Արաքյալի կամ Ավետարանչի գոմեն նաև թե բակներ թրվեցան, գնքվեցավ, թուրը որպեսի չլաթե, քողեր, աշակերտներ կային եւ Հիսուսի մարմինը քիշերով քողնային։ Միաշապատ առավոտում Հրյաները ուրեմն շաբաթ օրից համար 7-րդ օրն է, հանգստյան օրը։ Բայց մեզի համար քրիստոնյա աշխարհին համար գիրակի օրն է 7-րդ օրը, փոխանակ 7-ի առաջին օրն է։ Առաջին մի շաբաթ մեկ շաբթի կամ գիրակի կնշանակի դիրոջ նվիրված օր, դիրոջ օրը, դիրոջ հարության, դիրոջ զորության, հաղթանակի օրը մահվան վրա դարված հարության հաղթանակի օրը դիրոջ նվիրված օրը որովհետև Հիսուսով շաբաթ օրը վերջացավ լալե հանգստյան ազդո նվիրված օր եւ գիրակին կամ առաջին օրը շաբթվան նվիրվեցավ Հիսուսի հարության հիշատակին որպես դերունի դիրոջ պատկանող ուրեմն գիրակի կամ մեկ շաբթի առավոտ գանուխ եւ որդագավին աղջամուղ չէ Ես մուտ, ես լույս, ըստ սովորության մերելիմը քերեսմանը գերթային հարազատները առաջին 3 օրերուն ամեն օր գերթային
որովհետև գավաթային որ դակավին մարմինը չի փոճացած, չի փդած եւ հոգին դակավին գշրջի երկրի վրա։ Երբ որ սկսի մարմինը դիքեյ փճանալ, սկսի փդել, դեռ չունենալ մարմինը հոգին ներս մտնելու, ուրեմն եւ այդ աղոթները խունգը, որ այլևս գարաժանի աշխարհ են, ինչ ոս որ մենք ալ գաղոթենք, որ ամուր հոգին հանդչի, ծկե այլևս իր հարազատները երկրավոր կյանքը եւ փաշնվի իր երկրավոր կյանքի ամենչավյան շրջանագեն, ուրեմն 3 օր առավելական 40 օրեր գրնա իր հարազատներու շրջակեզի մեջ հոգիմը շրջիլ, անե որ որքան շատ աղոթները լան հոգյանքիս եւ անոր հոգին համար խունգ, աղոտ, մոմ, իր հոգին հանգստացած, որ ինքը իր հարազատն է լավ են, իր մասին մտածեն, գաղոթեն, կծքե եւ գամաս կամաս կփաստվնա, քանի չի գնարալ գնա, քանի հոգին նոսը օթենալ ավելի թեթեւ, չի գնար օրենքով, չի գնար քիդական օրենքով եւ կանոններով մնալ այդ իր թեթեվության մեջ, չի գնար օթի մեջ երկար մնալ, այլ կփաստվնա թեթի հոգիներով աշխարհը։ Ուրեմն առաջին 3 օրերուն, ապա 7-րդ օրվան եւ մինչեւ 40-րդ օրը, որ հոգի մը գտնա երկրի վրա դակավին շրջիլ կամ դակավին համարիլ կամ համենալ ուշանալ։ Ուրեմն առաջին 3 օրերուն, առաջին օրը կացին, ուրեմն միաշապատ դիրագի օրը, գիները, պետք է ասֆունգը, յուղերը անուշաու արին, որպեսի մարմին ավելի երկար չիմանա, որբի երթային եւ մարմինը թարցալ օձեին, մաքրեին եւ ծածկեին։ Այս օ հրաշք, եւ որ գմոդենան քերեսմանին, գտեսնեմ որ այդ հսկա քարը կլորված է, բակները չկան։ Եւ հոս բակնված է որ գիները որ գմոդենան զարմացած, թե ինչ պատահած է, ինչ եղած է, արդյոք ավազակներ եկած են, որովհետև սովորություն էր, որ եթե հարուստ մեկը մահանա, գիտեն, որ նոր մերել է, գուքային եւ անոր ունեցված կգոբդե ինչ որ է, բայց այս բարակային Հիսուսի համար մասնավոր բաղկներ թրված էին, 4 հույն զինվոր բաղկներ, որպեսզի փամուճ պատահեր, եւ որ այդ վեմը ժարապոր քեզանին արչեվի քարը շարժված եւ անտին հրված կգտնեն, կզամանան եւ ներս կմտնան, կչնան ներս մտնել, ու ներսը կդեսնա, Մարիամ կդեսնա, որ Հիսուս այնտեղ չէ, թադարկ է քեզանը, այլ մի անտի անոր կլխու վարշամագը այնտեղ է, եւ անոր կլխուն եւ ոտկերուն շուրջ քրեշատներ կան, կզամանան, կբախտան եւ թուս կփախի Մարիամ, եւ ամիջապես գերթա Պետրոս Արաքյալի լուր գուտա։ Արաքյալներն ան այդ օրերուն վախցած, սարսափած հրաներու հաղասեսության է, վախի ասելության դա, որ չլատը երեն կարպրնվին եւ պանդագվին կամ չարչարվին, բենադամ մեջ թուր է բատոներ կոցած, անոնք գսպասեին։ Եվ որ այսպես անագնգալ Մարիամ ներս կխուժե, եւ գսե գիներով առավոտ քասած էին արդուգանուխ, անդեղ են կվերաթարնամ, բայց Հիսուսի մամինը ոն չի գար։ Առաքյանները, Պետրոս Առաքյալ գշպոտին չեն հավատար, եւ գիներուն հետ Մարիամի եւ անոնք որոնք քերեսմանեն վազեցին, Պետրոս եւ Հովաննես թեպի քերեսման գվազեն, Պետրոս ավելի դարիքավոր լալով ավելի թանթա գշարժի, Հովաննես ավելի շուտ կարսի քերեսման, ու աննա երբ որ ներս գնալի գտեսնե որ Հիսուս այնտեղ չէ, աստին անտին գնալի մեջտեղ չի գա, գեսմուտ աղջամուղ ծագավին արաբոտ շատ գանուղ Մարիամ, որ գուլար թե իր դերը չի գա, գուլար եւ անտին գտարնա, գտեսնե մեգը ծարերու շուկերուն դակ, որ
Ha ona para partisman ne gitse, gaşkadi. Gitse der gitse, paregam der, of. Artık deser der. Orada ay orerun ayma kileniş bada hadze. Hisus yanlışı da, Hisus'a deser çizse. Tun der deser. Yep ayma kile var der ove, Hisus'i masin. Tun der deser. Krezmanı tadarge. Yete tun de apoketsir ulişte mi dadir ısı var yertam arnem. Yep aştes gıxosem lalov arsun kod yep ir açkere arsun koda zeyin aveli mışın şadvaz yer açkere aveli bıhdorat lav çer desner orada ait ahçamukçi gesmut ges luisi meç çiçan şlar herven anor Timakiz'e ans ov ıllalı. Ve borsagen gülüse, ayt ansin, bor Hisus ner, Maryam çayını gülüse, aganş nerun meç, vikidna or derne, urakutene guze yertal dirot. Bor ade, an havadali, vol çükütne. Kezmana tadark, ayn barşamakneren yöneçeyin bor inke inşo gökorsazer, ayn, Tavman aritov, nor varşamaga, nor savanı. Ande zallabas tırbazer kırkuş oraya. Yevge varse Hisus imot. Bobesi zungika gam bohçune, parevda. Şun havore gam urakutuna etne. Mi mersen argısı, mi modenar, mi modenar ima. Heru, heru. Borovedev dagavim, horoskop çem yıkacat. Kınar ise payız. İnş vor desar. İnş vor ısaz eyi vor bir badahi badahat e. Kına yevesi aşeget nerun. Ye bedrosin polorin. Vor der haruçun paraze. Te boh çek. Ays tepke ureben. Ays tepke. Anı vor gülüse. Çi avadar. Allah rarak nere ir. Allah aşağıt ne de Allah hedevot ne Hisus'i an havadali tepmenir. Yev ait nün irguna yev aşağıt ne de tatsir havakbaz venadan meç yev vol ais orva ansu tatsir masin Hoseyin Vahov Hisus'i masin Maryam desadze Petros Hovanes katsazen, pes pamuçen kadar tadar tıkazen kerzmanı. Maryam gısete Yusuf'u desaze, hede xosaze, ye badviraze vod, kayem aşeklerin polorin batbe badahazı. Çeçek isan bayman adiga gimmener, ye açki yere vuit pan desil gama espes yaraz mı desaze. Adres getatre. Gimmener eyler çoğ. Çen havadar dagavim. Petros Hovanes vod katsazen, Anon Hisus'u çeyin desaz, ayel kezmanı barat desaz zeyin, vera tatsaz zeyin. Pes Maryam dagayın hon manatsa der yergar. Yev gular morodev irdere gorsan utsaz er. Yev guzer kitnar inç badahaz er. Yev borgedesna badizban garzaz ansma Hisus ner. Yed ki xosi o yete tun arir gise. Tun kides dega ure ese o badizban, o ans, yer tam imderes arnem. Çen havadar. Yev turer badoğanlar ben adam meç kotsaz. Aspes vahki yev antuhanki meç sırt neğaz. Şuşuk neru masin. Hisusi harutiyan masin. At hosaklutyunu irens meç gıdar ver. Hangas turu gız anlavi. Yev pat tırnelen Hisus ners kımatne. İnş kıllan. Ahu sarsapi meç. Yedek yedek ve kaşfiyin orada Hisus desan. Vokçuyun ise Hisus. Vokçuyun ses. İnşpes ol hayrı inzi aşkarır get. Arek, sub hokin arek gise. Azı hokin sevra Allah. İnş vor hayrı zisgır get aşkar. Yesal hima. Sesi martoz, aşkari martoz. Yer gırgem. Kaçek. İnş vor inz melesetsik, sorbetsutsek. Anok vorunk havadan mıgırdetsek, horu,
որդին ես ու փոքին անում։ Բոլորին մեղքերը որ ներեք, ինչ որ ներեք Մարկոս մեղքերուն, ներվասը լան ամոս մեղքերը, ու եթե գաբեք, գաբվազը լան, ու աշխարհ մինչև վերջը ես ձեզի հետ պիտի լան։ 11 առաքյանները հոն էին, գիները հոն էր, գիները հոն էին, և Հիսուսի հրաշապար հարության այդ թեպքին և հայտնության վգաներ գլան։ Լավ է մեկ կոմ են, որ անոնք վերագենտանացած հարոսյալ դեր գտեսնան, որ ինձ հետ եկավ գիրագի կամ գիրագի միաշապտտվա երեգոյան։ Եվ ապա Հիսուս կպաշտվի իրենց մեն։ Մյուս ավետարաններում մեջ պատմվի նաև այդ օրվա և շաբաթվան ընթացքին բադահած գաղմը թեպքերը Հիսուսի հարության երևումներուն, զանազան երևումներու մասին և հաջորդ դիրագի օրը դարձել, երբ որ հավաքված էին մայրը, Մարիա, Մագդալենացի, միս Գեհովան և Սողոմեն և աշակերտներ հավաքված էին, այն շաբաթ մարաջ, որ Հիսուս երևացած էր, Թոմաս այնտեղ չէր, ու երբ որ Թոմաս գուկա, աշակերտները ուրախության լուրը գուտան իրեն, Թոմաս, Թոմաս, ինչ գուսը, ինչ, ամենք զրխուր ենք, ինչ կարծես խու ուրախ եք, Թոմաս, Թոմաս, մենք դերը տեսանք, երբ տեսավ, ուր տեսավ, ինչպես, անի մահացած է, թաղված է, չէ, չէ, առավոտ Մարիամ քրեսման կացած է, թադակ կտած է քրեսմանը, եկան մեզի լուր տվավ, մենք շավադացին, շախպախպություն ենսինք, աչկի երևակայություն, ծնորք ենսինք, շավադացինք, բա երեկոյան Հիսուս քոս թրները, մաբանները ներս մնդա, մեր հետ խոսեցավ, մեր հետ ծուկ կերավ, խորիս կերավ, և սավ, ես ուրվագան չեմ, ուրվագան միս է ոսկորչուն են ար, այլ, հարուցյալ, գեր բարանապոխյալ դարպեր մարմին, պայց նույն անցը, հարուցյալ դերը, եմ մենք, որ չենք հավադար, հավադացինք, որ դեպ դեսանք մեր հետ նստավ, գերավ, եթե ուրվագատը լար չեր գնար ուդել, չէ գսե հով Թոմաս, թու գալան բայաման գերվագայեք կամ ապես կգարձեք, հատպես բան չի գնարալալ, ով դեսած է, թե մեկը, որ խաչեցին այդ կան դեսը աչկովս, ամենքը պախանք, ամենքը սվախ է պախանք, դեր չեղանք, ինքը, որ ամեն ինչ եղալ մեզի համար դվավ, նույնիսն ենք չի գրծանք իրեն բաշտպանել, պախանք, դեսանք իր մահը, ճարչանքները, խաչերությունը, նույնիս մահվանադեն հոմ չենք մենք, պախած էինք, եվ հիմա գսեք, որ անիկա ողջունցած գենտանացած է, չեմ չեմ ավադար, չեմ ավադար մինչև, որ իմ մատներովս անոր վերքերում մեջ, չմխրջեմ ցերքերս անոր վերքերում մեջ, մինչև որ ցերքը շերգարեմ և գողի վերքը չքննեմ և ոտկերում կամերում դեղերը, ես չեմ ավադար, ահա այդ օրեն շաբաթ մի հետ կներ, թարսի միա շաբաթ օրը, այս անգամ Թոմասը ներկա էր, աշակերտները, առաքյանները այնտեղ էր, դարձյալ Հիսուս ներս մտավ, և առանց ասելու, որ ինչ ուզենք կամ ինչի մասին հարցադրում ունին, ինչն է իրենց գնդրդացնող, իրենց միտքը չարցրվող հարցը, հատկապես Թոմասի բարակային ասավ, Թոմաս ասեմ, տուն է գուր, տուն, Թոմաս, մոտեցիր, ահա ցերքերս, երկնցրուկ ու ցերքերդ, և քի մատներդ իմ ափերուս մեջ, վերքերուս մեջ, շոշափե, երկնցրուկ ու ցերքերդ իմ գողս և խրե և դես, և մի լար թերահավատ, Թոմաս, զարհուրանքի, ահազանքի և սրտաթող, սարսապած, բայց հավատքի աչկերով, հավատացյալ երբով ձունգի կալով Հիսուսին մոտեցավ և երգարեց շոշապեց Հիսուսի վերքերը և ոտկերուն ինալով Հիսուսին ասավ, իմ դերս և իմ ասվածս, իմ դերս ես և իմ ասվածս, գավադամ, Թոմաս ասավ, թում որ իմ աշակերտը սեիր,
Tun vor yerek darinel az polro desar lsetsir evstegar miasin gerang inzi lkesik polorot chavadatsir minchev vor tun imashaget eslalov minchev vor tselkerat im verkeres shishoshapetsin chavadatsir yerani anons vor arants istesaz lalov mi havadan ev arakial hovanes kishanage Հիսուս այս եւ ուրիշ շատ հրաշները լավ 40 օրերու երկրավոր իր հարութենական կյանքին յետք աշխարհի վրա խրադեց զորացուց օրհնեց սրբեց մաքրեց եւ ավակա պատերազմի հոգեոր պատերազմի համար պատրաստեց իր աշակերտները քացեք այս հյուրդեւ աշակերտեցեք աշակերտ թացուցեք ինձի քրիստոնյա աշակերտներս ներեք բոլոր ամոնք որոնք գլսեն ավետարանը գնդունին ներորդությունը գմերդվին հորը որդին ես ու փոքին ամով եդեսել եմ իդել լամ մինչև աշխարհի վաղճանը օրհնյա ալլա հիսուս որ եգիր եւ քալոցես որ եգար եւ նոր եմ դերդարաս Գարտանք ծերիներ Մախտանք եւ աղոթքը Իմ մեղքերուս փազմութենեն գվդանքվիմ խաղաղության աստված օգնե ինձի Իմ անորենության խողմով գալեգոցին խաղաղության թագավոր օգնե ինձի Մեղքերու ծովուն խորերը դարուփեր գծփամ Փարի նավաբեդ ֆրգեսիս Այս յանքի ծովը շարունակ գալեգոցեսիս Թշտամին մարդգաս ալիք երգը հարության է ինձի Փարին ավաբեդ ավավեն եղի իր փանցիս Որն է ինձի ով աստված Անսահման ողնությամբդ Քու արատ քրտությամբդ իմ հանցանքս ները ինձի Ամբողջությամբ մաքրեսիս անորենութենես Եվ իմ մեղքես ձիս սրբե Քիդեմ անցանք որձեցի Մեղքս փնավ մտքես չել լեր Քեզի միայն, քեզի դեմ մեղանչեցի դեր, խորձեցի այն ինչ որ թուն չարին կնկատես, ուստի արդարես, ինչ կոչիր արացագես, իրավունք ունիս, ինչ պատիժալ սահմանես ինձի համար, դերը իմ լույսս եւ փրկությունս է, ես որ մե պիտի վախնամ, դերը իմ կյանքիս ավավենն է, ես որ մե պիտի թողամ. Դեր որ միայն երկենք եւ փառավորեն ասված մեր դերը որ մեզի այս երեկո ադիտը դվար իր խոսքը լսելու իր հետ հաղորդակցելու իր հոգի մեջ սուսվելու իր մեր խոսող ադյան եւ իր գողեն խոսող չրով թակավոր Եթե խաղաղությամբ, եթե Հիսուս Քրիստոս ծերից ինձ ես, ընդ ամենության սրտից